Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ամեն տարի հաջորդ տարվա բյուջեի, թե նախորդ տարվա բյուջեի կատարողականների քննարկումները մեծ հնարավորություն են տալիս ավելի լայն համատեքստում եւ ավելի խորը խոսել մեր ձեռքբերումների եւ խնդիրների մասին, եւ այս խոսակցություններն առաջին հերթին ես կարծում եմ մեր քաղաքացիների հետ պետք է լինեն եւ դրանք շատ կարեւոր են, որովհետեւ բյուջեն մեր բարեկեցիկ եւ անվտանգ ապագայի ապագան կառուցելու մասին առաջիկա հա կարճաժամկետ հատվածում փաստաթուղթն է, որի իրագործմանը պետք է մասնակցենք բոլորս, յուրաքանչյուր քաղաքացի իր հերթին, իր տեղում։ Եվ մենք մեր նպատակներին իմ խորին ընկալմամբ կարող ենք հասնել կրթված, առողջ եւ ուժեղ հասարակություն ունենալու շնորհիվ։ Այս իմաստով ես ցանկանում եմ առանձնացնել հատկապես ուսուցիչներին, բժիշկներին եւ զինվորականներին։ Ես կարծում եմ, որ կառավարության կողմից, մեր հասարակության կողմից այս մարդիկ պետք է արժանանան առանձնահատուկ ուշադրության, պետք է ապահովված լինեն սոցիալական բոլոր հնարավոր երաշխիքներով եւ մեկ վարկյան անգամ չմտածեն այլ զբաղվածության մասին, որպեսզի կրթեն, առողջացնեն եւ ուժեղացնեն մեր հասարակությունը, մեր պետությունը։ Եվ այս համատեքստում ցանկանում եմ բյուջեից առանձնացնել կրթությանը, առողջապահությանը եւ պաշտպանությանը վերաբերող որոշ թվեր։ Կրթության ոլորտի բյուջեն 2018 թվականի համեմատ 2024-ին կլինի 130%-ով ավելի։ Եվ սա արդեն իսկ բավականին շատ բան է, ուրեմն փոխանցում մեր քաղաքացիներին։ Կարևորագույն ծրագրերից բնականաբար 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների կառուցումն է, որի մասին մենք ամեն տարի խոսում ենք եւ պետք է խոսենք այնքան ժամանակ, քանի դեռ այս մանկապարտեզների եւ դպրոցների ամենավերջին, ուրեմն դպրոցն ու մանկապարտեզը չեն կառուցվել եւ այդտեղ մեր երեխաները իրենց կրթությունը չեն սկսել ստանալ, որովհետեւ սրանք ամբողջությամբ վերափոխեն համայնքը, իսկ այս կրթական հաստատություններում ուսանած մեր ուրեմն երեխաները նոր ворակ կհաղորդեն մեր համայնքներին եւ մեր պետությանը։ Եվ շատ կարեւոր է նաեւ ատեստավորման գործընթացը, որը ոչ միայն եւ ոչ թե առաջին հերթին իմ ընկալմամբ ուսուցիչների ուրեմն աշխատավարձերի բարձրացման մասին է, այլ կրթական ворակի բարձրացման մասին է։ Եվ ես նաև ուզում եմ ոչ միայն խոսենք ձեռքբերումներից ու դրական, ուրեմն մեր ծրագրերից, այլև խնդիրներից, որոնք ուղեկցում են մեզ այս քաղաքականություններն իրականացնելիս։ Ես շատ տարակուսում եմ, երբ տեսնում եմ, որ օրինակ կրթության ոլորտի ներկայացուցիչներ կան, որ ընդդիմանում են ատեստավորման գործընթացին։ Իհարկե կարելի է քննադատել այս կամ այն երևույթը, այս կամ այն փոփոխությունը, բայց ամբողջապես ընդդիմանալ համակարգին ներողություն, բայց սա անընդունելի է, եւ ես կարծում եմ, որ մեր հանրության համար պարզից էլ պարզ է, որ մենք օր առաջ պետք է ուրեմն կրթության ուղղությամբ բազմաթիվ քայլեր անենք, եւ մենք այստեղ կարծում եմ աշխատանք ունենք իրականացնելու կրթության ոլորտի մեր ներկայացուցիչների հետ։ Երեք այստեղ խոսվեց օրինակ կրթության ոլորտում տարբեր բուհերի քաղաքականացման մասին, ընդդիմությունն անգամ օգտագործեց ԿՊԱ-կանացում եզրույթը, բայց ես իհարկե որևէ օրինակ չհնչեց, բնականաբար ինչպես միշտ, եւ հետեւաբար այս մեղադրանքները 100%-ով մերկապարանոց էին, բայց ես տիկին նախարար նաեւ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ հատկապես գյուղական համայնքների դպրոցներում դեռևս իներցիայով շարունակում են որոշ ուսուցիչների եւ տնօրենների կողմից հնչել դեռևս քաղաքական տեքստեր, եթե պետք է գա քաղաքական գործունեությունը կծավալեն։ Իհարկե սրա մասին մենք ահազանգեր ստանում ենք դպրոցի երեխաների, ծնողներից եւ ծնողներից, բայց ցավոք նորից ուրեմն բախվում ենք այն իրավիճակին, երբ վատամարտ չլինելու համար, ներողություն գործ չտալու համար, այսպես ասած, գործը գլուխ չի գալիս, եւ մենք այստեղ մեր քաղաքացիների հետ կարծում եմ աշխատելու եւ համագործակցելու շատ մեծ տեղ ունենք, բոլորիս մասին է խոսքը այս իմաստով։ Առողջապահության ոլորտի, ուրեմն ոլորտում բյուջեի միայն 86.6 միլիարդ դրամ ավելացումը ավելին է, քան 2018 թվականի ամբողջական բյուջեն։ Այստեղ մենք եւս մի շարք ձեռքբերումներ ունենք, կառուցում ենք մի շարք հիվանդանոցներ, ամբուլատորիաներ, 100 հազարավոր քաղաքացիների համար անվճար բուժօգնություն ենք տրամադրում, դեղորայքներ ենք տրամադրում, բայց այստեղ էլ ես ուզում եմ էլի մենք խոսենք այն խնդիրներից, որոնք մեզ ուղեկցում են։ Իմ գործընկերները երեկ էլ դրա նախորդողներ բարձրաձայնեցին օրինակ անկախիկ վճարումների
խնդիրը, այստեղ էլի մենք քաղաքացիներից ահազանգեր ենք լսում, որ բուժ հաստատություններում կանխիկով են ուրեմն ծառայությունների համար գումարը պահանջում, մեր քաղաքացիներն էլ դա տալիս են։ Բայց այսպես չի լինի, որովհետև մի կողմում մեր քաղաքացիները կարող են բողոքել ուրեմն բազմաթիվ ուրեմն երևույթներից, մյուս կողմում գնալ եւ իմանալով, որ օրենքով սահմանված է, որ անկանխիկ պետք է վճարում անել եւ անել կանխիկով։ Այստեղ էլի մենք գործ ունենք քաղաքացի պետություն համագործակցության հետ եւ իհարկե մեր գերատեսչություններն իրենց հերթին մեծ անելիք ունեն եւ ես հիմա էլ կոչ եմ անում մեր քաղաքացիներին ցանկացած նման երևույթի դեպքում ահազանգել համապատասխան մարմիններին։ Պաշտպանական բյուջեն կավելանա 125%-ով։ Եվ ըստ էության, որքան էլ մեր ընդդիմությունը փորձի ստվերել պաշտպանական ոլորտում տեղի ունեցող փոփոխությունները, մեր քաղաքացիների համար թե լրահոսով, թե պաշտոնական ուրեմն խոսքից, թե իրադարձություններից, որոնք տեղի ունենում, տեսնում են, որ աննախադեպ փոփոխություններ են տեղի ունենում պաշտպանական ոլորտում, եւ այդ փոփոխությունները անկասելի են իմ ընկալմամբ այլևս։ Եվ այստեղ էլ խնդիրներ կան, որոնք մեզ ուղեկցում են, եւ ելի այս խնդիրը կապ ունի ատեստավորման հետ, որովհետեւ ես օրինակ տարբեր դժգոհություններ եմ լսում, բայց այդ դժգոհությունների բովանդակությունը հետեւյալն է. ինչու պետք է տարիներով ծառայած զինվորականներին նորից փորձակնության ենթարկեն, էլ երբ հասցնի պատրաստվի ատեստավորմանը, դե 15 օր այս գործն է անում, 15 օր էլ այլ զբաղվածություն ունի, բայց պետության նպատակը հենց այն է, բայց նախ մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ մեր սահմանները պետք է պաշտպանեն մեզանից ամենապատրաստվածները։ Եվ այստեղ կրթության եւ առողջապահության ոլորտի ներդրումներն ուղիղ կապ ունեն պաշտպանության ոլորտի հետ, որովհետեւ մեր զինվորականները պետք է լինեն կիրթ, առողջ եւ ուժեղ, եւ ատեստավորումը հենց դրա մասին է։ Եվ նրա մասին է, որ որևէ զինվորական պետք է այլ զբաղվածություն չունենա եւ իր գիտելիքը ծառայեցնի բացառապես հայրենիքի պաշտպանությանը։ Եվ այս ամենը իմ խորին ընկալմամբ հնարավոր է իրականացնել բացառապես ժողովրդավարության, շնորհիվ եւ խաղաղության պայմաններում։ Եվ այստեղ ես ցանկանում եմ կարևորել եւս մեկ անգամ կարևորել խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի իրագործմանը պետք է լծվենք բոլորս, թե ուրեմն կառավարության ներկայացուցիչները, թե ընդդիմության ներկայացուցիչները, իհարկե դեռևս միայն այս մոլորակի վրա մենակ ընդդիմությունն է քննադատում խաղաղության խաչմերուկի նախագիծը դեռևս, բայց ամեն դեպքում ես կոչ եմ անում, որ նրանք եւս լծվեն Հայաստանի Հանրապետություն շուրջ եւ տարածաշրջանում խաղաղության հաստատելու մեր օրակարգի իրականացմանը։ Եվ այս իմաստով նաև հարց ենք ձեզ դալիճում գործընկերներից կողմից, թե որքանով է ուրեմն 2024 թվականի պետական բյուջեն արտահայտում խաղաղության նախագծի իրականացումը, Հայաստանի Հանրապետության իր բաժին իրականացումը, եւ ես էլ ունեի այդ հարցը, բայց հիմա վստահորեն կարող եմ հայտնել, որ առաջիկա տարվա բյուջեն խաղաղության օրակարգը սպասարկող բյուջե է, որովհետև ենթակառուցվածքների զարգացումը, տնտեսական առաջընթացը, կրթական եւ քաղաքակրթական ծրագրերը Հայաստանի Հանրապետությունը միջազգային հանրության ընկալելի եւ առաջադեմ անդամ դարձնելու մասին են, որը հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը դառնալ մի պետություն, որը կարող է առաջարկել աշխարհին եւ ոչ միայն լսել առաջարկներ եւ իրականացնել դրանք։ Եվ հետևաբար, հարգելի գործընկերներ, բազմաթիվ գնահատականներ հնչեցին բյուջեի վերաբերյալ, անվտանգային բյուջե, կրթական բյուջե, եւ ես կուզեմ այս բյուջեն նաեւ ինչու ոչ անվանել նաեւ խաղաղության բյուջե, եւ շնորհակալություն հայտնել կառավարությունը կառավարության իրենց կատարած աշխատանքի համար եւ հաջողություն մաղթել բոլորիս մեր նպատակը դրված ծրագրերի իրականացման գործում։ Շնորհակալ եմ։